Հարգելի բարեկամներ, Միացյալ Ազգերի կազմակերպությունում մարտի 2-ից 15-ը տեղի ունեցավ կանանց համաշխարհային համաժողով։ Մասնակցությամբ ոչ կառավարական կազմակերպությունների, դրանց թվում նաև Meaningful World, բազմանշանակալից աշխարհ կազմակերպության ղեկավարությամբ դոկտոր Անի Քալաջյանի։ The growing success of the 5th World Conference on Women that recently took place at the UN was evident in the number of participating NGO delegates. Among the participating organizations was ATOP Meaningful World under the leadership of its founder, Dr. Ani Kalajian, whose work as a leader in humanitarian outreach is well known to our community. The event began with a musical performance by Maya with members Sato Mugalyan and John Hatfield, followed by Dr. Kalajian's welcoming remarks to the audience, comprised mostly of women from all parts of the world. For 2 weeks, you have been going from one meeting to another and hearing all the sad statistics in terms of the violence around the world. 50% of all sexual assaults are committed against girls under age 16. 1 in 5 is being, right this moment, being domestically abused, right in America, not even discussing other countries. From Armenia to Saudi Arabia, from Mali to Mogadishu, the problem is similar, and that's why today we're here to give the message of unite for better health for all, for men as well, because when men are hurting or abusing women, they are hurting themselves. It's not just the women. So we are here to reaffirm our commitment to unite for peace, to transform, first of all, the wounds and heal the wounds for both men and women, and really help the empowerment process through education, through knowledge, through transforming violence, through music, through dance, through coming together and committing for peace. Dr. Kalajian's remarks was followed by a slideshow highlighting ATOP Meaningful World's work of nearly 25 years in over 44 countries. Founded in 1990, ATOP Meaningful World is dedicated to fostering a meaningful, peaceful, and just world in which every individual enjoys physical, mental, social, economic, and spiritual health. The goal of this conference was to present perspectives of violence from vulnerable groups, including children, women, and refugees. Then to identify and list the most pressing issues faced by women in Africa and the Middle East, and help develop remedies and solutions focusing on the collective as well as their individual needs. The event featured three distinguished panelists. Amal Abdusif from Ben-Gurion University addressed the audience and spoke on the subject of empowering Arab women in Palestine and Israel. Sarah Thontwa from the Democratic Republic of Congo, graduate of Columbia University's Law School and author of the book Some Little Things, also addressed the issues of empowering women in Africa and presented a slideshow of powerful images depicting the difficult living conditions of the women there. So what can we do? So we need to look at what are the tools that we have in our toolbox at the international level, but also at the local and local level in the countries. We need to push for policies. My experience working with women in the Congo is that women are very intelligent, they're very smart, they're very dynamic, but they struggle to own a space of their own. So they don't really have access to the table where the issues and the policies are being discussed. And that's what we need to do. We need to push for policies internationally and also at the local level, at the micro level, to push and to make space for women to actually join the table where they can discuss and contribute with their ideas. Like, for example, this was a meeting that I had with women in one of the villages, and they are very brave, and they will come up with the most ingenious ideas ever. And I always struggle to see how those ideas can actually make it at the national level and contribute in bettering the country. Myra Godfrey, author of Gita for the Masses, Cultivating the Divine Feminine Energy Within, performed a spiritual workshop with the attendees, including breathing and other meditative exercises. The idea in many spiritual traditions is to reach this place of unity consciousness, which some people call enlightenment or self-realization. That all lies in that core source of love.
And all women do contain very strong amounts of this core love in their hearts, which is what enables them to be dynamic and to be giving and to want to unify everything together. But beyond that, in order to get to this place of love and actual empowerment, in order to get to a place of harmony, there has to be a lot of change that's made in the world. You can't reach to a place of harmony or peace authentically if there's negativity in the world, if there's violence, if there's destruction, if there's all these horrible, horrible things that are happening to women. We absolutely cannot get to that place. So while half of the divine feminine energies are represented as light and brilliant and peaceful and loving, the other half of the spectrum are very dark and very powerful, very victorious energy that actually goes out and conquers darkness and negativity to reestablish sacredness or dharma in life. Dharma is a Sanskrit word which relates to whatever it is that your core purpose is. Also present at the event was a representative of the Republic of Armenia on women's issues, Svetlana Arslanyan, from the Institute of Linguistics of NASA. Սիրելի Սվետլանա, նախ բարի գալուս, ուրախ եմ ձեզ տեսնելու Նյու Յորքում, գիտեմ, որ եկել եք մասնակցելու միջազգային կանանց խորհրդաժողովին Միացյալ ազգերի կազմակերպությունում. Կուզենայի իմանալ, ինչ է տալիս ձեզ, եւ գիտեմ, որ առաջին անգամը չեք, մի քանի տարի է, որ գալիս եք, ինչ է տալիս ձեզ այս մասնակցությունը, ինչ եք տանում ձեզ հետ այստեղից Հայաստան? Շնորհակալություն. Բոլոր կոնֆերանսների մասնակցությունը տալիս է այն, որ շփվում ես, հանդիպում ես նոր մարդկանց, շփվում ես նոր մարդկանց հետ, նոր գաղափարներ ես վերցնում եւ տեսնում ես ինչ է կատարվում մյուս երկրներում, համեմատում ես Հայաստանի հետ եւ փորձում ես ինչ-որ նոր գիտելիքներ գուցե տանում ես քեզ հետ Երևան, տանում ես Հայաստան եւ փորձում ես Հայաստանում քո ծրագրերը բարելավել։ Ինչ եք կարծում, ինչ մակարդակի վրա է Հայաստանում կանանց բռնությունները, կանանց հանդեպ, ինչ մակարդակի վրա է Հայաստանում ընտանեկան կառույցները, այսինքն մենք կարող ենք ինչ-որ տեղ ասել, որ չէ, իհարկե Հայաստանը բավականին բարձր մակարդակի վրա է եւ կամ կարող ենք ասել ցավոք մեր երկրում նույնպես այս տեսակ բաներ են պատահում։ Բռնություն կա դժբախտաբար, այնպես չի, որ չկա։ Ես ինքս իսկապես չեմ զբաղվում բռնությամբ, բայց մենք ուրիշ ձևի ծրագրեր ենք անում, մենք ավելի կանխարգելիչ ծրագրեր ենք անում երիտասարդներին, տղաներին, աղջիկներին, բացատրելով ինչ է բռնությունը, ինչ է հավասարությունը իրական, որտեվ գիտեք, մենք հայերս շատ հիմա այստեղ ժամանակ չկա խոսելու, բայց մենք երկար պատմություն ունենք հավասարության, որտեվ մեր հին օրենքների մեջ մենք այնպիսի օրենքներ ունենք, որ դեռ 5-րդ, 6-րդ դարերում օրենքների մեջ ամրագրված է, որ կինը եւ տղամարդը հավասար են, եւ կինը եւ տղամարդը իրավունք ունեն սեփականությունը հավասար տնօրինելու, որը որ ոչ մի երկրում չկա, եւ մենք ունեցել ենք իս Ստամբուլում եւ Վրաստանում, որովհետեւ այն ժամանակ Երևանը շատ զարգացած չէր, գիտեք, Ստամբուլում եւ Թիֆլիզում մենք ունեցել ենք շատ կանաց կազմակերպություններ, որոնք զբաղվել են կանաց կրթության հարցերով, եւ մենք շատ առաջ ենք եղել միջև հեղափոխությունը, միջև սովետականացումը, իսկ մեր առաջին հանրապետությունը կարող եմ ասել, որ ամենապրոգրեսիվ հանրապետությունն է եղել, որտեղ մենք ունեցել ենք առաջին կին ամբասադոր դեսպանը, առաջին կին դեսպանը Ճապոնիայում, Ձիանա Աբգար, բոլորը ասում են Ալեքսանդրա Կալանտայնը եղել առաջին կին, այդպես չի, առաջին կին դեսպանը եղել է Ձիանա Աբգար, հայուհի, Ճապոնիայում Հայաստանի դեսպանը։ Մենք ունեցել ենք Ստամբուլում կանանց խումբ, որը ստեղծել է կանանց իրավունքների դեկլարացիա, որը ավելի պրոգրեսիվ է, քան հիմա ՄԱԿ-ի բոլոր դեկլարացիաները, բայց քանի որ մենք փոքր երկիր ենք, մեր մասին շատ չի խոսվում, մենք էլ սովորություն չունենք մյուս մեր հարևանների պես մեզ գովաբանելու։ The event concluded with a Q&A where members of the audience had a chance to interact with the panel. ATOP Meaningful World has achieved national and international recognition as a leader in training humanitarian outreach professionals, aside from responding to global and local disasters. Its mission is to empower, educate, and transform trauma into lessons, and of course, spreading peace.
Սիրելիանի, ամեն տարի այս ձեռնարկը տեղի է ունենում շարունակական։ Ճամփորդում եք տարբեր երկրներում, հավաքում նոր նյութեր և շարունակաբար այս ձեռնարկը, այս միջոցառումը։ Ինչ է տարեց տարի, որևէ բան փոխվում է, ինչ է կատարվում, այսինքն, թե մենք խոսում ենք, մենք լսում ենք և աշխարը գնում է նույն ճանապարով։ Շատ լավ հարցում է, Գարինե ջան, շատ շնորհակալ եմ, որ եկար, այո, շատ խորունք հարցում է։ Բավական լավ հարաշտիմություններ կան, այսինքն ուսում օրնակի համար, որ աղջիկներու համար, գին անձի համար ավելի հազվագյուտ էր, հիմա ավելի կամաց-կամաց ավելի բացված է, կոն է առաջնական դասերը, բայց ապրիկյանի մեջ նորեն դժվարություն կա նոր մեջ, գնախնդրեն տղա մարդիկը, տղաները, բայց քիչ մը փոփոխություն կա այդ մասով և քիչ մը փոփոխություն կա ավելի, որ կառավարական խավերու մեջ ավելի գիներ մասնակցին և այդ է մեր հույսը, որ ղեկավարության մեջ կամաց-կամաց, որ ավելի շատ գին անցիկ մտնեն, քիչ մը ավելի հավասարակշռություն կստեղծի։ Օրինակ, երբ որ ականատես եք լինում որևէ մի բռնության, այնպիսի բռնության, որը արդեն հասնում է հանցագործության աստիճան, որևէ ձևով կարող եք միջամտել, որևէ ձևով կարող եք ձեր խոսքը ասել, կամ հասցնել այն որևէ ատյաններու, դատական ատյաններու, այսինքն թե դուք միայն կողքից նայող եք և խորհուրդ տվող։ Չէ, ուր որ երկիրներ, որ երթանք, որ 40-ն է ավելի երկիրներ ճամփորդած ենք, ամեն ձևով կմասնակցինք, թե ռիպորտներ կգրենք մեր տեսակետը մագի, ուրեմն ճանցնելու մագի, արտընցնելու մագը, և թե նույն երկրի մեջ իրենց թադական խորհուրդին հայտնաբերենք մեր տեսածները, ականատես ինչ-որ վայրակություն կամ բան, որ կտեսնենք, միշտ ադիգա կարևոր բաներեն մեկն է, advocacy գսեն, որ մասնագիցը լալ և միան չդիտել։ Իսկ եղել են դեպքեր, օրինակ, որ կոնֆլիկտային իրավիճակների մեջ լինեք կամ ձեր հանդեպ լինեն, ենթադրենք, չասեմ բռնություն, բայց ձեզ կաշառելու, ձեզ հետ վիճաբանելու, այսինքն եղել է, որ դուք մեջը լինեք այս տեսակ իրավիճակների։ Այո, երկու-երեք այնպես դժվարին գացության մեջ եղած ենք, մեկը դա Քենիայի մեջ էր անցյալ տարի 2012-ին, որ անձնապես մեզի չէ, բայց մեր հետ աշխատող 4 գամավոր մարդկային իրավունքներու գամավոր աշխատողները արևանքեցին, տերորիստները, և բայց շուտ մը Քենիական կառավարությունը և Սոմալիայի կառավարությունը հելիկոպտերներով գացին և ազատ արձակեցին և բերին ետ։ Այդ շատ մոտ էր մեզի, այսին բավական մեզի վաղ բանրավ աստեց։ Իսկ ու միսը Կանգոյի մեջ էր, DR, Democratic Republic of Congo, ուր ճիշտ մեր հասած օրը արդեն ցեղասպանություն նրած էին, քանի քյուղեր բռնապարած էին և մենք հասանք, սկսանք աշխատիլ գիներու հետ, որ բռնապարված էին, քյուղեր, որ այրած էին, այսինքն շատ դժվար գացության մեջ և նույն ձևով թե Ռուանդայի կառավարության փոխեցինք, թե Կանգոյի կառավարության փոխեցինք թիվերը, անունները, ամեն տեղեկությունը, որ ուրիշներ չունեին, մենք շուտ շտապ կերպով հասցուցինք և հիմա Փառք Աստծո ադիգագեցավ։ Նենց Սիրելյանի, ես ուզում եմ քեզ մի բանի համար ողջունել, շնորհակալություն ասել, որ կյանքդ նվիրած ես համամարդկային մեծ խնդիրներին և վստահ եմ, եթե ոչ հազարներով, թե ոչ հարյուրներով, թեկուզ և տասնյակ մարդկանց, եթե դու օգտակար ես լինում, բայց ես գիտեմ, որ տասնյակ չեն ավելի են, որ օգտակար ես լինում և քո սրտի ջերմությունը, քո մտքի արթունությունն ես իրենց տալիս, կարծում եմ շատ մեծ բան է։ Շնորհակալություն, ես շատ հպարտ եմ քեզ դով։